Ես ընդհանրապես կոմեդիաներից զգում եմ, որ իրանք հելնում են այսենց կատակներ են անում, «Այ մտած շոֆերը, վարորդը, մտել եմ տուն, կնիկս ասում է, բա կալգոտկես, բան, արա այս», ու դրանք միշտ ամեն տեղ կան, դրանց մասին չի ներկայացնում, դրանց մասին չի, ես խոսում եմ ուղղակի։ Այսենց ամեն տեղ դուրս են գալիս, արա, հլկան, հի, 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 Արա նայում ես, ասում ես, արա, բայց լավ, իրանք գիտեն գոնե, որ ասենք աշխարհի, ասենք վերցրու ամենանենց բան երկը Մակեդոնիայում, չասեմ էլի, տենց Ֆրանսիայում, Հոլանդիայում, գեմ, արա սենց մարդիկ այդ երկրի չկան, որովհետև այնտեղ Տիգրան Մեծի ուրվականն աստեղ ասում է, գոյություն ունի ազգ, այն ժամանակ ազգ հասկացություն չի եղել, բայց ինքն ասում է Տիգրան Մեծը, ազգը այն չի, որ դա քո ազգանունն է, ազգը այն է, որտեղ ապրում է մարդկանց մի հատ խումբ, իրար հարգող, իրար սիրող մի խումբ, որը երբեք չի ասի, ես Տիգրանակերտցի եմ ու ես արտաշատցիներին չեմ սիրում, ես արցախցի եմ ու ես չեմ սիրում ապարանցիներին, ասենք էլի, եթե տենց բան ասես, դա ազգ չի, դա կապկախումբ է, որ ես այս ծառի վրա թառել եմ, ասենք բաոբաբի վրա, ու կողքը թթի ծառի վրա թառածներին չեմ սիրում, այդ